Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բան չի փոխվել։ Վանաձորի թիվ 8 մանկապարտեզն է։ Մի քանի ամիս առաջ էլ է այստեղ նկարահանել, բայց դեռ չէր շահագործվել։ Իսկ հիմա 160-ից ավել երեխաները մեր քաղաքի հաճախում են այս մանկապարտեզը։ Բա, շատ ուրախացնում է, շատ։ Ոչ թե ժամանակին արտգործնախարարն էինք Վարդան Օսկանյանը, եթե չեմ սխալվում, Դիլիջանի մանկապարտեզը կնոջն էին նվիրել, չգիտեմ ինչ էին ուզում այնտեղ սարքեն, երևի հյուրանոց, խանութ, բան տենց։ Բայց մեր կառավարությունը օրենքի ուժով հետ վերցրեց այդ մանկապարտեզը ու նորից եղնելու է այս ձև մանկապարտեզ այնտեղ։ Դրա համար շատ բան ա փոխվել։ Շատ-շատ բան ա փոխվել։ Իհարկե, մեր վճարած հարկերի շնորհիվ այս ամեն ինչը կառուցում, ժողովուրդ ջան։ Վճարեք հարկեր, որ մեր երեխաները այսպես լավ մանկապարտեզներ, դպրոցներ, ինստիտուտներ ու տենց շարունակ տեղերում սովորեն ու կրթվեն։